Qarabağ'a geliyor insanlar. Bakçuy Qarabağ yazanda deyim çoğalım değil. Bakçuy Parapaz hatta bana değil. Ama illa bu çamını sunayım. Sireli yanı insanlar. Ախտանակներ, եթե փորձենք ետ գնել Հայոց պատմության ոլորտի ընթացքով, ապա դժվար չէ համոզվել, որ Ղարաբաղյան պատերազմի ախտանակները Հայոց պաշտպանության գոյապայքարի մեր օրյա թագուպը սակն է։ Հինավուրց Արցախի նորագույն ազատամարտը հայ ժողովրդի սխրանքի ու հերոսության դեպրակներից է։ Նվաճված ախտանակների մղիչ ուժը եղել է իմացյալ մահով անմահանալու ազգն ու երկիրը անմացնելու պատրաստակամությունը։ Եվ այս գիտակցությամբ էլ առաջնորդվել են մեր ժողովրդի բոլոր շահերը։ Եվ հենց այս իմաստով էլ Արցախի հայ ավանդաշնակության կենտրոնական կոմիտեն, կազմակերպելով այս համերգը, հրավիրել են մեր հեղապահական երկիրի անզուգական կատարող Ղարաբաղյան պատերազմի և մեր ազատագրական պայքարի այս ժողովրդի միաբանության ու հավաքական կամքի պայծառ արտահայտություն արդարության մարտիկ Գառնիկ Սարգսյանին։ Այսօրվա ելույթը նվիրվում է Արցախի 23-րդ տարելիցի անկախության և հայ ղեկավար դաշնակցության 124-րդ ամյակին։ Հազար արձանի ժողովուրդ, եմ աստահորաբար մարդու միշտ չանում։
Բարեկեցի սիրելիներ բոլորը, դուք չեք գիտեր ինչ կան ես այսօր հուզված եմ, այսինքն եւ հբարդ եմ անշուշտ եւ նույն ժամանակ որ այստեղ գտնվին ցեզի հետ շատ երկար տարիներ ետ։ Ես ուզեմ շնորհակալություն հայտնել հայաբուական դաշնակցության Արցախի գետրոնական կոմիտեին, որ այսպիսի ծերնարկը ծերնատրեցին, որ ես ցեզի հետ ներգալն եմ։ Երկին մեջ են ցեզի ընդերդիկրանը բզդիկ-բզդիկ բաներն դիսե, հեղափոխական շունչ գավո, հեղափոխական շունչ խոսքեր եւ ցեզի ես պիտի երկեմ ասկային հեղափոխական երկեր, դանելու համար ցեզի քիչ մանցիալին, քիչ շատ անցիալին կամ քիչ շատ ավելի փոքր անցիալին, այսինքն դանին ցեզի այնտեղ որ եղավ հերոսական բادرազներ, կևորք չաբուշներու, սերո բախբյուրներու, նշտեղներու եւ հետո Զինյալ Բայկար, Ագատուրք Զինյալ Բայկար եւ հետո Արցախյան ազգամարտիկներու Բայկար։ Այնպես որ բարի եկածեք եւ բարի վայելում ամենաբարին ձեր բոլորին։ Yeah.
Thank you.
պիտի տեսնեմ եսի աննամանի ասիսի այո դրոշ եմ պիտի տեսնեմ նարասի ու հակասի այո դրոշ եմ պիտի տեսնեմ նարասի ու հակասի Oh,
ածկարը չգոց է, մեր սուրբ աչկարը գոց է նայքի ուտավարակա, սարսանութով է ով է հայկարը գոց է նայքի ուտավարակա, սարսանութով է ով է հայկարը գոց է նայքի ուտավարակա, սարսանութով է. Այոց երգեն գովանցեք ավգերին սիրում, կատկայն ու գիս մարը տարեք եմ տեպիրում, սեմարը ծպիտ ես մոնում, որ դատավերում, դրոն ու հոգին գավ, մնավը հավերում, սեմարը ծպիտ ես մոնում, որ դատավերում, դրոն ու հոգին գավ, մնավը հավերում.
ինը ծից ասատագրել հայրենիքը, այն պան է պահպան է լայն, ըսորացնել ապրել ասատյանքով, ըշնամին չի աշխվում պատմության մտքին, ես շարունակում է գործել, իսկ իրականում պատերազմը շարունակում է։ Yeah.
երկնքում սևում ամբեր կդարված Ողի հայկական սերեն է նրգված Նուկ աստուկը մնաս ամեր սկետաշեն Thank you.
ձեր հետ տանց չկա։ Գրի էր սասի, որ նանքը դու մեզ, դու մի լամայի։ Հեր հետ տանց չկա գրի էր սասի, Ամբողջական շրջակից մգանչելով վերադարձավ մայր հայրենիք, վերադարձավ Արցախ, ուր իր որդիները առաջին անգամը լալով մեր պատմության մեջ ազատագրեցին հողատարածք։ Բարք Արցախի ազատամարտիկներուն։ Ազգային ազատագրական պայքարը ծնավ Հայաստանի մեջ, Հայաստանի Հանրապետության անկախացման ընթացքեն և ապկեև դարձավ դարակիր, սակայն մնաց հայկական ազատագրական պայքար, որովհետև մեր վրիժարու բազուկները կետին բրեցին այն ճիվանները, որոնք կազմակերպեցին հայկական ցեղասպանությունը։ Մեր ազգային ազատագրական պայքարը իր նորակույն մարմնացումով ներկայացավ զինյալ պայքարի ընթացքին, որ հայտադի հետամնդման ճամփու վրա մեր արդարության մարդիկները աշխարհի բոլոր երկիրներու մեջ գետնահատեցին թուրք դեսպաններուն։ Բայց ազգային ազատագրական պայքարը այսօր վերադարձած է հայրենիք։ Արցախյան ազատամարտի առաջին օրերուն ամբողջ հայությունը միացուլված նույն պայքարի պատկանելիությամբ իր մասնակցությունը բերավ։ Երկն է, որ ուսուսի նույն խրամատի մեջ, նույն դժտամուտեմ գրվեցավ Արցախի ազգային ազատագրական պայքարի նորագույն դրսևորման։ Եթե ազատ Արցախը, եթե այս ժողովուրդը և եթե Հայաստանի ամբողջականության հասկացողությունը այն օրվան երազով, որ մենք պիտի գերտենք միացյալ Հայաստան ամբողջական հայությամբ։ Ոչ հնդանի, ոչ հարազան սիրելի։
Ազնասավակ մհեր սուրած մարդումի, ուր ապրելու ոգայն իլավումի, Հանից մհեր մարատուկ է մգարանջերը, ասիր որդիս շալիր կարջեր, Հանից մհեր մարատուկ է մգարանջերը, I'm gonna go.
Thank you.
Vidi,
ազատ Արցախ, ազատ հայ ժողովուրդ, ինձ համար իսկապես պատիվ է այսօր գտնվել Մարտունի հերոս քաղաքների կենտրոն, որտեղ ծնվեցին աննման ընկերներ. Ինձ համար պատիվ է այստեղ մտնել այս պահին իմ քաղաքապարագից սիրելի ներոջ Գարնիկ Սարգսյանի հետ, ոչ միայն լավագույն ազգային հայրենասիրական երկրում մեկնաբան, այլև հայկադի ազատադենչ ազատամարտի. Դաշնակցականը միշտ եղած է համեստ և թեզ, և հպարտ եղած է ազգին ծառայելու։ Հպարտ եմ, որ հայ հեղափոխական դաշնակցության անդամեմ, հպարտ եմ, որ սկյուռքը թողելով եղած եմ և հաստատված եմ Հայաստան աշխարհ, և Աստծո տված կարողության սահմաններու մեջ իմ ներդրումը սպերում եմ իմ հայրենի հողին։ Գեցի ազատ Արցախը, գեցի ազատադենչ Արցախցին, գեցի հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ասում ենք շնորհավոր։ Ինձ խնդրում եմ ներեք, բայց մեծ պատասխանատվություն ունեմ հայտարարություն անելու, որպեսզի դուք իմանաք մի փոքրիկ պատմություն։ Մեծ գիտակցմամբ ու զգացումով ենք մենք այսօր սեղմել մեր բռունցքները ու բրկել մեր մկանները որպես հարվածող բազում անարդարության ու անտարբերության զնդանին տակնելու Ղարաբաղի ազատության մեր թուր կեցակին։ Այս գիտակցմամբ ու զգացումով էլ մենք հիմնել ենք Ղարաբաղի ազատության մարտիկներ կազմակերպությունը, որի գլխավոր նպատակն է Ղարաբաղի ազատագրումն ու միացումը Հայաստանին։ Հայտարարում ենք մեր բողոքի ու ցասման ձայնը այսուհետ կնչի որպես հարվածի շարացյուն, հարված, որ ուղղվելու Ադրբեջանի պետական մեքենային և բոլոր թշնամաբար գործող անձերին, որոնք բռնություններով, սադրանքներով և ավազակային արձակումներով են պատասխանում Ղարաբաղի հայ ժողովրդի բողոքների ու արդարացի պահանջներին։ Մենք որդիներ ենք ազատադենչ հայ ժողովրդի և անհատ շարունակելու ենք մեր ապմահ նախորդների հայոց պատմության ամենափառավոր սերնդի գործը, որը ինքնական զոհաբերեց իրեն այլվելով մարտիրոսության խարույկների վրա հարազատ ժողովրդի ազատությունը նվաճելու համար։ Մենք անսասան ենք մեր պայքարի մեջ, որը չի դադարի, քանի դեռ Ղարաբաղը չի ազատագրվել ու վերամիացել Հայաստանի 1991 թվականի ապրիլ։ Այսպես առաջացավ ազատամարտիկները, հարգելիներս, կեց է հայ հեղափոխական ազատությունը, ազգին։ Մրավներ առաջին սև անբերված է, Արցախ գավառ յուր որդիներին կանչեց, նրանց տվում գնաց կրի դաշնարով, դաշնակցական քաշներով նրարով, նրանց տվում գնաց կրի դաշնարով, աշխարհցական կաչերը ուներ հիշեքայել շմորնաց է ավրյածանում, նրանցով ինչպես է դեղ դժվար մայկանում, էչ ամչի դուր է որպես անպանդանցի, մենք ես է մենք է որ առաշում է դադանցի, էչ ամչի դուր է որպես Ich kann helfen, ich muss nach dem Arzt, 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 nach
Ierbeți-i mușcă zorul ca, ierbeți-i sergul miu-n ca, vidi
Я спать пора.